کنم یه لپتاپ چیکار کنم درست نیکول لپتاپ Ժողովուրդ ջան, ինչ ինձ հիշում եմ այս վերջին տարիներին, ես Սաղոլը աղբ եմ նկարում։ Լավ, ասենք դրել եք վերջապես աղբաման եք դրել։ Մի հատ կարելա կափարիչով կամ մյուս մարդիկ։ Այսքան ծխել կլինի, որ դուք ծխում եք, այ հայեր ջան։ Ծխում եք, քցեք մի հատ այնտենց ուրիշ տեղ, որ սենց չթափվի։ Գորհայիկի մոտ ենք։ Սիսյանի դարպասների։ Առևտուրը գնում է։ Իմիջայլոց ստեղ լավ ցուրտ պետք լինի, բայց ընդհանրապես մի քիչ հով ա ուրեմն, ինչքան բան է։ Այսպիսի իրավիճակ։ Էլ չեմ ասում, որ զուգարան չկա։ Այս զուգարանի ճանապարհն է։ Ոնտեսավ կեղտոտած։ Ես ինչ ա։ Ժեխա, ժեխ։ Քանի տարեկան եք։ 50։ Էդքա 7000 դու ժեխ։ Որ թիվ եք։ 70։ Այ։ Ես ինչ կա մեթեք, որ դուել ուրիշ բան տվել ա մեզ։ 70։ Ես կասե 80 թվա։ 80 թվի։ Լավ էլ ժիր տղամարդ եք, ինչի՞ց։ Չեք ուզում նեք։ Հազիվ մի 40։ Չեմ ուզում, մենք ինչներիս ա պետքի պրիկ։ Բայց չիմանանք մեր գերագույնի գլավմանակավան քնդուշին։ Ձեզ ժեխին եք ասոցացնում եք։ Այ մարդ ժեխ, մեր չգիտեմ։ Հայաստանը։ Հա։ Որձանվել ա 30 տարի առաջ։ Թող պայեին ա։ Լավ, հիմա քորտը մեկը։ Այսինքն սովետական միությունն է գերազում հետ գա։ Բաշի սովետական միությունն ամենալավն է։ Հա դե տենց ասեք, թե չի ասում 30 տարի։ Բախին գն, բախի թողեցի գնացին անկախություն։ Ո՞վ է գրած անկախ։ Դե ընդ հրաապարակում չէին գալու։ Եղել է, եղել է։ 70 թիվ եք իմոնակ։ Այ ապրես, այ դորբարի սղալբակ։ Լավ, ժողովուրդ ջան, իմացաք։ Քակ կերանք, որ հետ հենան անկախություն արի։ Այ, ինչ անկախ, մենք անկախ չենք։ Այս դիպիլեն չի հավաքվում։ Ամեն անգամ։ Այս ախտը։ Էդ եմ ասում, բաբաթը։ Ամեն օր։ 5 տարի առաջ ես կողմերով չեք ածել։ Դա էդ եմ ասում, չի լուծվում հարցը։ 3 տարի է այդ ժեռը։ Ոնց դիպիլը կան, էդ էլ կա։ Դե հիմա ինչի՞ չեն գալի հավաք։ Դու Գորհայքից ես։ Գորհայքից, բա։ Կարող ա ինձ կաչել հացը պատմալ, այդ ավը տանեմ էր գորետով։ Հացը չկա հիմա, ժանդարմերյան ա կանչում։ Ես ուր պամադեն ա։ Էլ հացը չկա։ Որ ասեմ ինդա կամար։ Չեք ինչ կասում, ես ուր պամադեն ա։ Պաստորին Ես կողմի ժողովուրդը ուզում ա սովետական միություն, էլ բան պահանջելու չկա։ Ասենք ժողովրդի համար ինչ ա պետք։ Կյանքը խիատրվում մարդու։ Ապրելու։ Ապրելու։ Բայց ապրում ենք, ապրում ենք։ Ապրա։ Ժողովուրդ է։ Ժողովուրդ ապրելա։ Մինչև առեթոր ով ուզում ալի, ով ուզում ալի ժողովրդի համար էլ չի եդաս, հաստա։ Բախեն գնում կռիվ։ Բանը մենք օտորվում։ Հիմի որ թողեր իրաց կանքով ոչ մեկ չի եդա, այտանի ինչ։ Բայց ձեր թուրքը եկավ ձեզ չի ձեր տալու։ Գերողի դրա էլ թուրքա մնացել, հայա մնացել։ Սա ասել բարի են դտալու։ Ատենց հուսահատված եք կյանքից։ Բայց ասենք ի՞նչ ա, ի՞նչ ա կատարվում։ Բայց երեխա չունեք։ Ունեն։ Քանի երեխա ունեք։ 3։ Ի՞նչ են անում։ Մեկը բժշկական ավարտ է կորս ունի, մյուսը էսակ ավարտելի կորս ունի։ Բժշկական։ Չէ, երկրորդը պոլիտեխնիկա։ Բա երրորդը։ Երրորդը լի մեծ է տարապում է սայքալը։ Չի ուզում սովորի։ Չէ, մեծ արդեն սովորելա։ Բա չասիք է ձեր անունը։ Չեմ ասի, չեմ ասել։ Իմ անունը Նարին է։ Չեմ ասել, ուղի արդեն։ Ինչի, ոհոց ես աղջիկ չեմ ուզում։ Այ բա, այ ապզագվել արդի ես։ Այս շիշկեքը ինչ արժի։ Չէ, շիշկա չես, ինչ ա։ Հա։ Դե լավ, ինչ ասեմ։ Հա, բա, մերսի։ Այս զիպիլի հարցը լսեք։ Բաց է ջամը։ Ուր ա դե, թե Աստված թող տա։ Հույս չունեմ։ Միչև սովետը հետ չկա չեն բացի։ Աստված։ Դիգրան
մեծից հետո էլ մենք պետություն ենք մեծը, հա? Բա Տիգրանը մեծից առաջով ա եղե։ Իր հերը չէր պատրաստում էր, որ մենք ունենայինք Տիգրան մեծ։ Դե պետք է պատրաստենք։ Երեխա պետք է շատ բերենք։ Ուրեմն։ Ես Հայաստանում էլ այն թագարակ երեխեքին բիուալ ես։ Այդ լավ չի, որ այդպես եք մտածում։ Այս մարդը ոնց որ ծանոթ է։ Ուրեմն համար լավը ո՞րն է։ Մեր նման դուք ասեք ո՞րն է։ Ապրեն մարդը ծնվի նորմալ ամի չենք ասում ցարի պես, բայց այս ժողովրդը անկուշտ է, հեռախոսը պտի իր անը iPhone-ը լինի, մեր ջարդած տուֆտա հեռախոսը չեմ մտածում, ուրիշին նայում եմ հասում է պտի վերջի մոդելը լինի, այսինքն ամեն ինչից դժգոհ է այս ժողովուրդը, քիչ է մարդու բնավորությունն է, լավ ինչքան խոսանք կխոսենք, բայց հաստատ հաստատ չեմ, բա ինչի՞ տենց Նիկոլին դոշ տվեցիք, որ ասեցիք չեմ գնաց ընտրությունների, Նիկոլ Նիկոլ չկա, սաղ ուներ էլ ոչ մեկ չի կարա խապել, պրոստո Նիկոլը լավ խապեց, պրոստո Նիկոլը լավ խապեց, էտի կարողա հեր կարեմ դուր եկարեմ, եթե լավ խապեցի կարականը, եթե կարեմ դուր եկարեմ, եթե լավ խապեցի կարականը, եթե կարեմ դուր եկարեմ, եթե լավ խապեցի կարականը, եթե պրոստո Նիկոլը լավ խապեց, էտա